Արդյոք հարգելի է սիրելի ախտանցներ, 11-րդ օրն է, մենք բլոկադայի մեջ ենք։ Ես գիտեմ, եւ որ շատ ծանր է վիճակը ձեր հոգեբանական առաջնահերթին, որտեղ մի մասի մոտ արդեն կուտակվել է եւ էմոցիան, եւ էներգիան, եւ ագրեսիան, մի ճոճ բան չի արվում, մյուսների մոտ, որոնք ուզում են շատ արագ ավելացնալու, դեպրեսիա է սկսվել, եւ դա հասկանալի է, դա ամենտեղ աշխարհում կատարվում է այս բաները, որ ես իրավիճակը։ Ես ուզում ձեզ հանդրեմ որպես պատասխանատու մարդ, որ դուք հավատաք առաջին է, որ մենք ամեն ինչ անում ենք, որ ես իրավիճակը ինչքան կարելի է արագ փոխենք իրավիճակը եւ գտնենք լուծումները։ Մյուս կողմից մենք հասկանում, որ այս լուծումը պիտի լինի տենց, որ մեր արժանապատվությունը չմենք չկորցնենք։ Մենք այդ լուծումը պիտի գտնենք տենց, որ հետո հետևանքները մեզ չթողեն ոչ մի ապեն նարություն մնալու Արցախում հանգիստ ապրելու եւ լինելու ոչ կապված ադրբեջանից։ Դրա համար իսկապես իրավիճակը ծանր է, ես գիտեմ, եւ սննդի հետ կապված, եւ բենզինի հետ կապված, եւ հավատացեք մենք ամեն ինչը հետևում ենք, նայում ենք, փորձում ենք լուծումները գտնենք տարբեր խնդիրների, որոնք կան։ Այսօր էլ հանդիպում եմ ծնողների հետ, որոնց երեխեքը մնացել են Հայաստանում, հասկանալով իրանց մոտը գտնել եւ հասկանալ ինչ կարելի անել այս իրավիճակում, որ ունքների լինել, որտեղ մի կողմից մենք ամեն ինչ անենք, որ այս իրավիճակում ոչ թե միջումյան խմբի համար հարցը շատ կարևոր երեխաները մնանալ ծնողների, մյուս կողմից մենք ունենք շատ ուշ ու 120,000 մարդ գտնում են այս բլոկադայի մեջ, մենք ունենք խնդիր, որ արդեն ցավոք սրտի մի քանի մարդ մահացել են եւ մենք դիակները չեն կարող բերենք Արցախ, մենք ունենք խնդիրներ, որ ընտանիքները բարնաված են, բացի երեկից բարնաված են ընտանիքները, եւ դա արդեն 11-րդ օրն է, մի քանի օր դա նորմալ է, արդեն դա դառնում ավելի լուրջ եւ երկարաժամկետ խնդիր։ Եվ ուզեմ մի բան ասեմ ձեզ, առաջինը, պատասխանատու ենք, պարերազտ ենք, աշխատում ենք, անելու ենք։ Երկրորդը, չենք թողնում ոչ մեկին, ոչ մի բանով այս ամեն ինչը հրդողեն կամ դարձնեն քաոս։ Երրորդը, անպայման որոշումներ են հրատվական միջոցներով ձեզ հայտարարում ենք, ասելու ենք, որ դուք հասկանում եք ինչ ենք անում։ Դա կկազմակերպում ենք ավելի լավ, մինչև գործը լավ շարվում, հիմա կգավնենք, բացի իմ լայֆից, որ եվ լայֆ պիտի ավելի քչան, ավելի շատ պիտի դառնա հեն, որ դուք ստանաք օֆիցիալ ինֆորմացիան օպերատիվ շտաբից, ուրիշ տեղերից, եւ մենք աշխատում ենք, եւ ես ուրախ եմ ասում էլ ազգային ժողովի հետ, կառավարության բոլոր անդամները, մենք պատրաստ ենք 24 ժամ աշխատանքի մեջ դնել եւ ժամանակ եւ շփման համար ձեր հետ, որտեղ գիտենք դա կարևոր է, բայց եկանենք դա տենց, ոնց որ պետք է անել։ Վերջինը, այսօր երեկից մի հատ մարդ զանգեց Երևանից, հայտնի բիզնեսմեն, ասում է, ոնց է, ոնց չեք, ասում դե ոչինչ, փորձում ենք, աշխատում ենք, պայքարում ենք, ասում է, երբ ես գալու Երևան, 25-25 գնես Երևանում, ասում եմ, դու լուրջ ես, ասում դրա մասին, ասում է, դե ինչ բան, ասում չեք, ասում ենք բլոկադայի մեջ ենք, ասում դե չես գալու, մի հատ գաս, ասել իրանց, ասում դու երի չեն, բլոկադան բլոկադայի կոչում, ոչ թե խաղալիքն է, և մի կոմից շատ տարածած է, որ սենց վերաբերում կա, որ կլինի Երևանում գտնվող մարդուց, ես ուզում եմ հասկանալ, իսկապես մենք դիտակ ունենք եւ հասկանանք, որ տարբեր է ինֆորմացիոն դաշտը, իրանք իրանք մոտ են ապրում, իրանք մոտ ուրիշ ձեւ է իրավիճակը, իրանք մոտ ինֆորմացիայի ուրիշ մոտեցումը, իրանք ուրիշ ձեւ են ինֆորմացիան ստանում, դա եւ դա ոչ թե իրանք մեղավոր են, իրանք խնդիրն է, որ իրանք ուղղակի միջով չեն կարող լուծվի մի իրավիճակի։ Եվ վերջինը ինչ ուզում ասեմ, իմ մյուս ընկերը զանգել, ասաց շատ վատ եմ զգում, դուք ես զանգելու չեմ կարող ախի ճոճը ոգնել, ո՞նց ես, ասում ես երջանիկ մարդ եմ, ասում ի՞նչ ես ասում, ասում ես հիմա ինձ ամենաերջանիկ ժամանակ եմ գիանքում, ես 54 տարեկաններով երջանիկ եւ հաջողված բիզնեսմեն եմ, եւ հայր եւ ամուսին եւ տղա ունելով, ասում ես երևի ամենաիմ երջանիկ օրերն են, որ ես աշխատում եմ իմ ազգի համար, իմ ինչ գիտելիքները, փորձը, ինչ ունեմ դրել եմ ամենա ինձ դումա կարևոր բանի, ոնց անեմ, որ իմ հայրենիքը մնա անկախ, մնա ուժեղ, մնա այս պատմական ժամանակ ժամանակ ինքնուրույն, և դա ինձ անում երջանիք։ Ես ուզում ձեզ բոլորին ցանկանում մի բան, որ մենք մեր մեջ ունենալով այս սար շատ ծանր իրավիճակի մեջ այս զգացողությունը, զանգ մի բան, մենք անում ենք շատ կարևոր բան, ոչ թե մեր համար, այլ ապագա ծերունների համար։ Շնորհակալություն։